Գերությունից խաչի վերադարձի եւ փառաբանության հիշատակին տաղավար 5 տոներից վերջինը խաչ վերացը եկեղեցիներում տոնելուց բացի Արցախում նաեւ այլ ձևով են նշանավորել։ Նախագահ Բակո Սահակյանի առաջարկով թեմի հոգևոր առաջնորդի ուղեկցությամբ երկրի իշխանավորներն այցելել են Ալաշան նորահաստատ գյուղ, որտեղ բնակվում են թալիշցիները։ Քրիստոսի եկեղեցու անպարտելիության խորհուրդը կրող խաչ վերացը Ալաշանում յուրօրինակ մի նշան էր, որը վկայում էր նաև վերհանման խորհուրդը։ Եկան գոտե պնդելու մեր ժողովրդին նոր ծրագրերի մասին խոսելու, թե ինչպես պիտի այստեղ բնակեցնենք և ինչ պիտի անենք, որ բոլորս վերադառնանք Թալիշ։ Դա պարտադիր է տեղի ունենալու։ Աստված անընդհատ մեզ հուշում է, ես ձեզ հետ եմ, հիմ սիրելի արցախցիներ։ Դրա համար մենք ինչ պիտի անենք, լսենք Աստծո հրամանը և առաջ գնանք։ Առաջ հաշվելու ռազմավարական բոլոր հաշվարկները հաջորդաբար կյանքի են կոչվում։ Անվտանգության տեսանկյունից Թալիշ տեղափոխվելու առաջում հետաձգված ծրագրին զուգահեռ պետությունն նահագին ջանքեր է գործադրել թալիշցիների նոր բնակավայրով ապահովելու գործում։ Թալիշի փոքրացված մոդելն այսօր առկա է Ալաշանում։ 110 բնակչով 28 ընտանիք ապահովված է առանձնատներով, 22 աշակերտով միջնակարգ դպրոց է գործում, կան գյուղապետարան, բուժկետ, խանութներ, նոյեմբերից նաև մանկապարտեզն է բացվելու։ Վերածնդի բոլոր այս քայլերը լավատեսություն են նշնչել թալիշցիներին։ Շատ լավ է, ամեն ինչ էլ տալիս է։ Բայց գյուղի տեղը չի տալիս, լիցավը տանը։ Ճիշտ եմ ասում, ոչ մի բանի կարի չունենք, փառք Աստծո, ճիշտ է, գյուղը չի կարող գյուղին փոխարինել, բայց ոչինչ, մեր Ղարաբաղի տարածքում ենք, մեր հողումն ենք, մեր ջրի դուրն ենք խմում, էլի ոչինչ, մի քիչ հարմարվում ենք։ Դժվարությունները կամաց-կամաց կհաղթահարվի, միանգամից ոչ մի բան չի լինում, ամեն ինչ նորմալ է, կամաց-կամաց տուն ենք դառնում։ Նորից տուն ու տեղ դնող թալիշցիները հարազատ գյուղ վերադառնալու հույսը չեն կորցնում, սակայն մինչ պարապ չեն թողնում այն հողն ու օջախը, որ ժամանակավորապես զբաղեցրել են։ 230 թալիշցի դեռևս բնակվում է Արցախի տարբեր շրջաններում, 270-ն էլ Հայաստանի Հանրապետության տարածքում։ Ալաշանում նոր առանձնատներ ունենալուն պես շատերը կվերադառնան, ասում է գյուղապետը։ Խնդրով դիմել էին նախագահին, եւս 20 կացարանի հարցը լուծված կլինի արդեն նոյեմբերին։ Օրը նախագահի հետ անցկացնելու հնարավորությունից օգտվելով թալիշցիները երախտագիտություն հայտնեցին Բակո Սահակյանին իրենց խնդիրները մշտապես ուշադրության կենտրոնում պահելու համար։ Հանրապետության նախագահը Թալիշի հանդեպ ունեցել է իր առանձնահատուկ վերաբերմունքը, հարգանքը, համակրանքը։ Այդ ամենի ապացույցը թերևս ապրիլի 1-ից հետո բազմաթիվ հանդիպումները եւ անհատական եւ Թալիշի համայնքի բնակիչների հետ ցույց տվեցին, որ իրոք մենք մենակ չենք։ Ալաշան եւ Թալիշի սերտաճումից ստացվում է Թալիշան։ Այսօր բոլոր թալիշցիները Ալաշանը համարում են որպես Թալիշան, քանի որ այստեղ բնակվում են թալիշցիներ։ Ես Երանի կտայի, որ 125 ընտանիքի մնացածներն էլ այսօր ապրեին նույն պայմաններում, որ սփռված են Ղարաբաղի տարածքում եւ ամբողջ Հայաստանի Հանրապետությունում։ Նաեւ հարության խորհուրդ կրող խաչ վերացի տոնը Ալաշանում հարություն է խոստանում թալիշցիներին, եւ որքան է զրկանքները չլքեն, Սարոյանական լեզվով ասած, թալիշցիները շարունակելու են պարել ու երազել։ Այդ ֆենոմենի մասին էր նաեւ խորհրդածում միջոցառման ներկայ միջազգային իրավունքի հեղինակավոր մասնագետ, Համբուրգի համալսարանի պրոֆեսոր Օտո Լուխտենհանտը։ Մերի Դավթյան, Մարի Մկրտչյան, Առաջին Ալիք։